լուս, բա լուս, աչքդ լուս, էստո լուս ես արել։ Յա, ի՞նչ կա, Միշկա, քեզ գրել է Էլիչկա, չես օգնի դնենք 5 լամպոչկա։ Ոչ չէ, ոչ էլ ասում իրար օգնենք, ոչ օգնենք, դու ես արել։ Չէ, ես չեմ արել, հիմա ֆեր գնելն է գնել։ Բա ո՞ր խանութս է գնել է գնել։ Ուֆ, չգիտեմ է, հիմա մար խանութը մեկա, կարևորը որ լինի մեկա։ Դե, եթե քո համար մեկա, իմ համար մեկա ու մեկա։ Մեգա գերխնայող լամպեր, տրվում է 1 տարվա երաշխիք, հարցրեք բոլոր խանութներում։ Ողջույն սիրելի փոքրիկներ։ Ողջույն։ Հեքիաթի սենյակի ձեզ եմ ողջունում, Լիլիթը եւ Արևիկը։ Ինչպես գիտեք, մեր շատ սիրելի հեքիաթի սենյակը գտնվում է Դանելյան Արտ Ստուդիոյում։ Սիրելիներս, այսօր դարձյալ մեզ հյուր են եկել առակները։ Մենք ձեր համար պատրաստել ենք 3 առակ՝ գայլն ու կատուն, խոզն ու ագռավը եւ անտարի բնակիչները։ Իսկ այս ընթացքում մեզ հետ կլինի Դանելյան Արտ Ստուդիոյի Սան Նինան, ով կպատկերի նախընտրած հերոսին։ Գայլն անտարից փախավ գեղը։ Նեղն եմ, նեղը, ասաց կատվին։ Ասլան բալա, քո հոր պատվին մի ջար արա։ Մի տես հլա, որսոր դու շուն, թազի թուլա, մի սեն կրծում ինձ հալացում։ Այ կտրվի դրանց հոտը, մի մարցույց տուր մնա մոտը։ Այ ցեղակից, գոչեց կատուն, գնա մտիր մարույնս տուն, նա չափազանց բարիկին է։ Ես էլ գիտեմ, որ անգին է, բայց որ նրա հորտն եմ կերել։ Բգիտ կաննի, լավ չես արել։ Այդ ավթի մոտ, կուզես կանչեմ։ Նրանից էլ ես կամաչեմ, հենց ամառը կերադավթի փոքրիկ գառը։ Ում ասեմ էլ։ Հա, մեր Զաքին։ Ես գառնանն էլ նրա մաքին։ Ով մնացել, ով։ Հա, երեցը։ Ես աշնանն էլ նրա էյծը։ Այդ ուտես, չորի մեծը, քանիս է եղա, 5-6-ը։ Ինչ ենեսով դու գյուղ մտար, ինչ է ուրիշ տեղ չգտար, գյուղն հիմար է, որ թշնամուն պատսպար է, ով ինչ բրդե են կխրթե։ Մի դարավոր կաղն ու տակ, խոզը ագահ ու անհագ այնքան կաղին զղտկվեց, որ ցած ընկավ ու փռվեց, զարթնեց քնից ու տակի ծառը փորեց արմատից։ Ինչ ես անում, այ անգետ, ագրավն ասաց վերևից, խաղ ես անում ծառի հետ, կչորանա արևից։ Չորանա, չորանա, ինձ ինչ օգուտ զորանա, միայն կաղին ունենամ, ուտեմ, պարկեմ, գիրանամ։ Այո, պերախտ կենթանի, ով քեզ նման վիզ ունի, որ իր կույր աչքով չի տեսնի, որ կաղինը շութալի լոկայս ծառն է քեզ տալիս։ Ագրավն ասաց խոզուկին, այդ կաղ գլուխ կուզիկին։ Հաստ արջուկը, գայլ մայրիկը, նապաստակը, սկյուրը եւ աղվեսը հավաքվեցին ու զրուցել սկսեցին, թե ձմեռը ցուրտ անտառում ով ինչպես է դիմավորում։ Արջուկն ասաց. Ինձ ինչ կա, ինչքան կուզե թագը ձյուն գա, ես ուտելու կարիք չունեմ, ողջ ձմեռը պիտի քնեմ։ Դու սկյուրիկ, սիրուն քույրիկ։ Չէ, սիրելիս, ինչ քուն, ինչ բան, ես սովոր չեմ անգործության, ես չեմ նստում անգործ ու լուր, հավաքում եմ մի քանի բուր կաղին, ընկույս, մի քիչ էլ թուս, երբ իջնում է ձյունը փափուկ, փչակիս մեջ տաքուկ, տաքուկ, իմ ունեցած այդ պաշարով ապրում եմ լավ ու ապահով, մինչև նորից գարուն բացվի, անտառն անուշ մրգով լցվի, իսկ դու ինչպես, պատմիր աղվես։ Ինչ պատմեմ, այդ մի բանում ես ինձ երբեք չեմ հավանում, չեմ հավաքում ձմռան պաշար, ինձ մնում է միայն մի ջար։ Գաղտնագողի գյուղ եմ մտնում, թե հաջողված հավ եմ գտնում, աշխարհն իմն է ու ինձ համար հավասար են ձմեռ, ամառ, բայց երբ հավը վերջանում է, կյանքս էլ ասես կարճանում է, ստիպած եմ լինում նորից իջնել սարից, ելնել ձորից, օրյան գնով գյուղ մտնել, թաքուն ուրիշ մի հավ գտնել, դու սպիտակ, ժիրնապաստակ։ Չէ, իմ կյանքը այդքան վատ չէ,
Չարչարանք սել ասենք շատ չէ։ Մեր կանտարում միշտ ցած կոտում ծառի կեղև եմ կրծոտում, բույս եմ հանում խորձյան տակից եւ այդպիսով պահում եմ ինձ, մինչեւ նորից գարուն բացվի անտառը թարմ խոտով լցվի։ Իսկ դու մռայլ գորշավուն գայ։ Մի հարցրեք, գործս վատ է, մտածմունքս անչափ շատ է, հոտնի չինում է սարերից ցած, դատարկ փորը ու թույլ ոտով, թե անցնում եմ գյուղի մոտով, մեկ հովիվն է հարայ տալիս, մեկ շներն են վրա տալիս, մեկ որսորն է ինձ հալածում, դրան ձեռքից ճուն եմ պրծում, էլ ինչ ասեմ, շատ բան կա դեռ, կյանք չեմ տեսել, ամբողջ ձմեռ, ահուդողով դես դեն վազում, չարչարվում եմ ու սպասում, մինչև նորից գարուն բացվի, սարն ոչխարի հոտով լցվի։ Այդ քիչ է դեռ հայրենակից, ասաց սկյուռն իր փչակից, երբ տալիս ես հոտին վնաս, ով կուզի, որ դու ողջ մնաս։ Ծառ ու ծաղիկ լուր լնջում են, շուտով հովն էլ կլռի, բայց դեռ նստած զրուցում են բնակիչներն անտառի։ Սիրելի փոքրիկներ, գայլն ու կատուն առակից մենք հասկացանք, որ եթե անշնորհություն ենք անում, ուրեմն չպետք է որևէ մեկից օգնություն սպասենք։ Խոզն ու ագրավը առակից հասկացանք, որ չպետք է փչացնել այն, ինչից օգտվում ենք։ Իսկ անտառի բնակիչները առակում պարզապես ներկայացված է կենդանիների մտահոգությունը, թե ինչպես են նրանք պատրաստվում ցրտաշունչ ձմռանը։ Իսկ հիմա տեսնենք, թե որ հերոսին է պատկերել Նինան։ Փոքրիկներ, այսքանով ավարտեցին մեր այսօրվա առակները։ Սիրելիներս, չմոռանաք ամեն շաբաթ հետևել մեր ծրագրերին, ինչպես նաև դիտել դրանք YouTube-ում։ Դե ի՞նչ, ցտեսություն մաղթենք երեխաներին։ Ցտեսություն։ Մեկա լամպուշկա, մեջ լիքը ուշկա։ Մեկա գերխնայող լամպեր, տրվում է մեկ տարվա երաշխիք, հարցրեք բոլոր խանութներում։